Հունվարի 23-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի նիստ, ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Նիստը վարում էր ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանը։ Մասնակցում էին ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական ապարատի, մարզային և տարածքային ստորաբաժանումների ղեկավարներ։ Ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների մասին հաշվետու զեկույցով հանդես եկավ ոստիկանության պետի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը։ Նշվեց, որ 2019 թվականի ընթացքում ոստիկանությունը կատարել է իր առջև դրված խնդիրները, օրենքով վերապահված լիազորությունների շրջանակում ձեռնարկված միջոցառումների շնորհիվ վերահսկվել է օպերատիվ իրավիճակը, պահպանվել են հասարակական կարգն ու անվտանգությունը։ Արթուր Մարտիրոսյանը, ներկայացնելով հանրապետությունում արձանագրված հանցագործությունների շարժընթացը, նշեց, որ 2019 թվականի ընթացքում հանրապետությունը գրանցված հանցագործությունների ընդհանուր թվականակն աճել է 8.8% կամ 2172 դեպքով, 2018 թվականին 24678, 2019 թվականին 26850, ինչը գլխավորապես պայմանավորված է գողությունների, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու, ինչպես և առավել լատենտային համարվող թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների և կեղծ փողեր, արժեթղթեր պատրաստելու, պահելու և իրացնելու դեպքերի հայտնաբերման աճով։ Գրանցված 26850 հանցագործությունների մեծ մասը բաժին է ընկնում ոչ մեծ 54.4% և միջին ծանրության 27.8% հանցագործություններին, որոնք համարվում են առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ և կազմում են գրանցված ընդհանուր հանցագործությունների 82.2%-ը։ Չնայած հանցագործությունների թվի որոշակի աճին, 2019 թվականի ընթացքում իրականացված ծավալուն օպերատիվ կանխարգելիչ միջոցառումների արդյունքում էականորեն շուրջ 4 անգամ կրճատվել է աճի տեմպը, 2019 թվականի հունվարին 35.3%, դեկտեմբերին 8.8%։ Զեկուցողը նկատեց, որ դեպքերի աճը կարելի է պայմանավորել նաև այն հանգամանքով, որ բարձրացել է քաղաքացիների վստահությունը ոստիկանության նկատմամբ և նրանք չեն խուսափում դիմել ոստիկանություն։ Եթե 2018 թվականին ոստիկանության ստորաբաժանումներ ստացվել է 203,539 առերևույթ հանցագործության մասին հաղորդում, ապա 2019 թվականին դրանց թիվն աճել է 42,882-ով, կազմելով 246,421։ Ի դեպ, 10.4%-ով աճել են այն դեպքերը, երբ քաղաքացիները դիմել են ոստիկանությունում նախկինում չհայտնած դեպքերի վերաբերյալ։ Հանցավորության ընդհանուր կառուցվածքում շարունակվել է մարդու դեմ ուղված հանցագործությունների տեսակարար կշռի նվազման միտումը 20.1%-ից 16%։ Փոխարենը աճը արձանագրվել սեփականության դեմ ուղված հանցագործությունների տեսակարար կշռում 48.8%-ից 52.9%։ Արթուր Մարտիրոսյանը, ներկայացնելով բացահայտման աշխատանքները, նշեց, որ հաշվետու ժամանակահատվածում վարույթում քննվող քրեական գործերով անցնող 32,623 հանցագործության դեպքերի 58%-ով առկա է որպես մեղադրյալ ներգրավված անձ։ Ծանր հանցագործություններով բացահայտման արդյունավետությունը կազմում է 34%, առանձնապես ծանր հանցագործություններով 57.8%։ Ըստ հիմնական հանցատեսակների, բացահայտման ընդհանուր ցուցանիշից առավել բարձր է սպանությունների 72.7%, սպանության փորձերի 70.5%, դիտավորությամբ առողջությանը վնաս պատճառելու 84.6%, այդ թվում ծանր 72.2%, ճանապարհային երթևեկության կանոնների խախտման 85.5%, ավազակության 78.8%, խարդախության 60.8%, յուրացման կամ վատման 59% և տրանսպորտային միջոց փախցնելու 80.4% դեպքերի բացահայտման արդյունավետությունը։ Հաշվետու ժամանակահատվածում 46%-ով աճել է ինչպես նախկին տարիներին կասեցված քրեական գործերով հանցագործությունների բացահայտման աշխատանքների արդյունավետությունը, այնպես էլ 51%-ով կամ 37.2%-ով հանցագործություն կատարած անձի ինքնությունը պարզված չլինելու պատճառաբանությամբ կասեցված քրեական գործերով բացահայտված հանցագործությունների թիվը։ Հաշվետու ժամանակահատվածում հայտնաբերվել է 1280 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք, որից 324-ը կաշառակերության դեպքեր են, 225-ը պաշտոնեական դիրքն օգտագործելով յուրացման, 135-ը պաշտոնեական կեղծիքի, 299-ը պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, 60-ը պաշտոնեական լիազորություններն անցնելու և այլն։ Հաշվետու տարում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է 4799 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով զոհվել է 341 և մարմնական վնասվածքներ ստացել 6801 անձ։ Ոստիկանության պետի տեղակալները ներկայացրին իրենց կողմից համակարգվող ոլորտներում կատարված աշխատանքները։ Խոսվեց 2019 թվականին ոստիկանության
ոստիկանության զորքերի իրականացրած ծառայության, ոստիկանությունում կառուցվածքային փոփոխությունների, միջազգային համագործակցության, օրենսդրական նախաձեռնությունների, կադրային քաղաքականության եւ այլ ոլորտներում կատարված աշխատանքների մասին։ Ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանը վերլուծելով իրականացված աշխատանքը շնորհակալություն հայտնեց սրտացավ ծառայության համար։ Նա խոսեց նաեւ բնակարանային գողությունների բացահայտման ուղղությամբ միջոցառումների ակտիվացման անհրաժեշտության, ոստիկանության տնտեսական ու կադրային քաղաքականության եւ այլ խնդիրների մասին։ Արման Սարգսյանը վերհանեց նաեւ 2019 թվականի ընթացքում ոստիկանության ծառայողների թերություններն ու բացթողումները եւ նշեց, որ ամեն ինչ կարվի դրանք վերացնելու համար։ Ընդգծելով, որ ծառայության հանդեպ անտարբեր ոստիկանը տեղ չունի համակարգում, ոստիկանության պետի պաշտոնակատարը նշեց, որ ամփոփումից եւ վերլուծությունից հետո կլինեն նաեւ կադրային փոփոխություններ։ Կոլեգիայի նիստի ավարտին ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանը հատուկ հանձնաժողովի կողմից տարբեր ծառայությունների գծով տարվա լավագույն ճանաչված ծառայողներին ու բաժինների պետերին հանձնեց լավագույնների դրոշներն ու պարգևները։